Ինչպես ասեմ, հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն հենց նոր տեղեկացա, որ քաղաքապետարանի ողջ տեխնիկան տարված է, այսինքն ջրացան, աղբ հավաքող մեքենաներ, տարված է Ախուրյանի տուգանային, հա, ոնց է կոչվում, պահման վայր։ Հատուկ գործողություն են արել, քաղաքն էլ են պարալիզացրել, փաստորեն մեքենաները դուրս են գալիս աղբ հավաքելու և պարզվում է, որ այդ մեքենաները վարորդներով, ճիշտ է, վարորդների հետ մեկտեղ տարվել են, փաստորեն սա լայնամասշտաբ, չնախատեսված, չտեսնված, ինչպես սիրում է Նիկոլ Փաշինյանն ասել, աննախադեպ ակցիա է տեղի ունեցել, սա բռնաճնշում է բաց երկնքի տակ, այսպես կարելի ասել, հալածանք, հաշվեհարդար, էլ ոնց է լինում 37 թիվը, էլ ոնց է լինում ագրեսիան անցանկալի քաղաքապետի և փաստորեն քաղաքի նկատմամբ, Գյումրու նկատմամբ։ Մարդիկ այստեղ խոսում են, որ երեկ Նիկոլ Փաշինյանը քաղաքում է եղել, ենթադրում են հավանաբար, որ հրահանգ է իջեցվել ու անմիջապես այս գործողություններն են իրականացվել։ Այսինքն ֆիքսենք, որ տարված են քաղաքապետարանի բոլոր տեխնիկաները, գրեյդեր, տրակտոր, ջրացաններ, աղբատար մեքենաներ, վարորդների հետ մեկտեղ և, ինչպես ինձ տեղեկացրեցին, տեղափոխված են Ախուրյանի հատուկ պահպանման վայր։ Կրկնում եմ, սա նշանակում է պարալիզացնել քաղաքը, քաղաքում աշխատանքը։ Այսինքն այն ինչ որ քաղաքապետարանը հիմա բանի տակ է, տեռորի տակ է, այստեղ ԱԱՑ-ականները զենքով զինված, փակված դեմքերով և այլն, գումարած նաև դրսում է գործողություն իրականացնում։ Այսքան ուզեցա ձեզ տեղեկացնել։